Բարև երկիրը շարունակում է իր աշխատանքը, սա մի քիչ պաշտոնական, սա մի քիչ լուրջ, սիրելիներս, բայց դες խոստացել էինք, որ շատ կարևոր թեմայի շուրջ մենք կունենանք ոգևոր, ինֆորմատիվ ու շատ կարևոր զրույց Տեր Համբարձում Քահանա Դանիելյանի հետ միասին, որովհետև այս զրույցները այնքանով են կարևոր, որ մենք եւս մեկ անգամ առիթ օգտագործում ենք խոսել մեր ինքնության մասին, մեր եկեղեցու, մեր պատմության մասին, իսկ այս օրերին մանավանդ դա շատ կարևոր է։ Օրտեկպես խնդրում եմ Տեր Համբարձում, ստորջորեն ձեզ եւ բարի լույս։ Ուրախ եմ գտնվելու ձեր տաղավարում։ Շատ շնորհակալ ենք, որ մշտապես անդրադարձ եք ունենում հայ եկեղեցու կարևոր տոներին, հատկապես ծաղկազարդին, հարությանը, այն տոները, որոնք որ մեր ժողովրդի կյանքում շատ մեծ եւ նշանակալի, այսպես, կարևորություն ունեն, եւ այդ տոները ոչ միայն սիրված են մեր մեծահասակների կողմից, այլ նաեւ երեխաների կողմից են շատ սիրված։ Ես դեռևս մանուկ տարիքում հիշում եմ, որ շատ սիրում էի եւ մեծ սպասում ունեի այս տոների մասին։ Իհարկե հիմա, երբ բավարար տեղեկություններ ունեմ այս տոների մասին, շատ ավելի խորքային ընկալումներ կան եւ իսկապես այս տոները հոգեվոր արտնության սկիզբ են ինձ համար եղել։ Հիմա էլ իբրև հոգեվորականի շարունակում են այդպեսին մնալ։ Տեր Համբարձում, խնդրում եմ նաև կիսվեք մեզ հետ։ Բնականաբար շատերս գիտենք ծաղկազարդի մասին եւ խորուրդը եւ տոնացույցում երբ է նշվում, բայց առավել հստակ խնդրում եմ դուք նշեք, շարժական է, շարժական չէ, որտեղ է տոնացույցում եւ խորուրդը իսկապես ծաղկազարդի։ Այո, նշելու կարգը արդեն հենց եկել է։ Շատ կարեւոր է նշել, թե որտեղ է գտնվում ծաղկազարդը մեր տոնացույցում, որտեղ ինքը հատուկ տեղում է նախատեսված, մեր եկեղեցական հայրերը մեծ խորի մաստությամբ կարողացել են այն ճիշտ տեղում, այսպես ասած, տեղադրել։ Մենք գիտենք, որ մեծ պահքի շրջանը հայտնի է իրենց կիրակիներով, դրանք ոսկե շղթա են կոչվում, այդ կիրակիները հաջորդաբար իրականացվում են եւ բոլորը ունեն սուրբ գրային բովանդակություն։ Եվ յուրաքանչյուր կիրակին մեկնաբանվում են քահանաների կողմից պատարագի ընթացքում, եւ այդ կիրակիները ճանապարհ են, մենք այդպես ենք մեկնաբանում, մեծ պահքի շրջանի ճանապարհ են, որովհետեւ պահքը ապաշխարության շրջան է, եւ այդ ճանապարհությամբ մենք այդ դժվարությունների միջով, որովհետեւ ճանապարհը նաեւ իրենից դժվարություններ, խոչընդոտներ է ներկայացնում, եւ մենք այդ ճանապարհը գնում ենք հասնելու համար տիրոջ հարության հրաշափառ տոնին։ Բայց միջև հարության տոնը անցնել, ուրեմն այդ 6 կիրակիների ամփոփվում են 7-րդով, որը ծաղկազարդն է, եւ մշտապես ծաղկազարդը նշվում է զատկից 1 շաբաթ առաջ։ Այսինքն զատիկը միշտ լինում է կիրակի օրը, եւ 1 շաբաթ առաջ կիրակի օրը միշտ նշվում է ծաղկազարդի տոնը։ Ծաղկազարդից 1 օր առաջ նշվում է Ղազարու հարության օրը։ Իրականում ծաղկազարդը դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքի, Երուսաղեմ հաղթական մուտքի հիշատակության օրն է։ Այստեղ շատ խորքային է ընկալումները, որովհետև տեսեք, մի պատկեր ունենք, որտեղ կա հարությունը, եւ մի պատկեր ունենք, որտեղ կա ծաղկազարդը։ Այսինքն տիրոջ մուտքը շատ հանդիսավոր է Երուսաղեմ, որտեղ որ հավաքված մարդիկ իրենց զգեստներն էին փռում, որտեղ որ ճյուղեր էին դնում ոտքերի տակ։ Ուրեմն, երբ որ Քրիստոս մուտք է գործում այդպեսի հանդիսավորությամբ, հաջորդ կետում մենք տեսնում ենք, որ Քրիստոս արժանանում է նույն այդ մարդկանց կողմից հալածանքների, որոնք իրեն խաչն էին բարձրացնում, ասում էին, եթե դու ես Տերը Աստված, արիր ինքդ քեզ օգնիր, ինքդ քեզ փրկիր, եթե դու փրկիչն ես։ Ուրեմն տեսնում ենք հակադրություններ, այսինքն մի կետում կա փառաբանվող Քրիստոսը եւ մյուս կետում կա անարգվողը, եւ այդ անարգանքների ուրեմն կրողը Քրիստոսն էր, եւ ինքը կամովին կերպով էր գնացել մութ գործելու Երուսաղեմ, որպեսզի սկսեր չարչարանքների շրջանը։ Եւ շատ հետաքրքրական է, որ հայ եկեղեցին էլ Աստվածաշնչյան այս պատմության ընթացքով էր նաեւ դասավորել տոնը, որովհետեւ գիտենք, երբ որ ավարտվում է ծաղկազարդը, հաջորդ օրվանից սկսվում է ավակ շաբաթը։ Ավակ շաբաթվա ամեն օրերը ավակով են կոչվում, օրինակ ավակ 2 շաբթի, ավակ 3 շաբթի, ավակ 4 շաբթի։ Այդ օրերը եւս ամեն օր ունեն իրենց անունները եւ խորհրդաբանություն ունեն, սակայն այդ օրերից ամենակարևորը տիրոջ չարչարանքների օրն է, մենք խավարման օր ենք ասում, որը ավակ 5 շաբթի ենք նշում,
տիրոշ թաղման օրը, որը որ ուրբաթորն է լինում եւ ճրակալույսը զատկի, որը շաբաթորն է լինում։ Արդեն գիրակյոնը լինում է զատիկը եւ հաջորդ օրը մենք նշում ենք մեռելոց հիշատակության օրը, որը ինչպես գիտեք յուրաքանչյուր տաղավարտոնի հաջորդ օրն է միշտ նշվում։ Եվ ծոմապահության հետ կապված միթը դա համընկնում է այդ չարչարանքների շրջանի հետ կապված վերջին ավակ շաբաթի հետ, թե դա պարզապես կրկին ժողովրդական մոտեցում է եւ չի համապատասխանում ճիշտ պատկերին։ Եթե պահքի մասին ենք ասում, մենք ունենք 40-օրյա պահք, հենց այդպես է կոչվում է, որտեվ մեծ պահքի նաև 40-օրդական պահք ենք ասում։ Ուրեմն 40-օրյա պահքը ավարտվում է ծաղկազարդով, բայց հաջորդ օրվանից սկսում է ավակ շաբաթը, որը տևում է ևս մեկ շաբաթ, փաստորեն պահքը ոչ թե տևում է 40 օրեր, այլ ավել օրեր է տևում։ Մեծ, ուրեմն ավակ շաբաթվա պատճառով է այդպես լինում, և այդ ավակ շաբաթվա ընթացքը, ինչպես որ ասացիք, պահոց շրջանը նաև նույն խստությամբ և շատ դեպքերում նաև ավելի մեծ խստությամբ է պահվում, որտեվ ավակ շաբաթը մեծ խորուրդ ունի, մենք նույնիսկ շատ դեպքերում հորդորում ենք մարդկանց, տեսեք, որ այդ օրերին համերգներ, այսինքն ավակ հինգշաբթի օրվա առիթով մենք խնդրում ենք, որպեսզի համերգներ, ավելնորդ ուրեմն ուրախություն ներկայացնող տոնախմբություններ չիրականացվեն, ցավոք վերջի շրջանում տեսնում ենք, որ նույնիսկ միտում ու դիտավորություն կա հենց այդ օրերին տեղադրելու մեծ այսպես հանրային աղմուկ հանող որևէ միջոցառում կամ որևէ համերգ, որ իսկապես ցավալի է մեզ համար դառնում, որովհետև այդ օրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի մատնության, չարչարանքների, խաչելության օրն է և չեմ կարծում, որ որևէ քրիստոնյայի համար այդ օրը քիչ կարևորություն ունի կամ այդ օրվա խորուրդը որպես այդպիսին ուրեմն նվազ է։ Ընդհակառակը կարծում եմ, որ յուրաքանչյուր քրիստոնյա ինքը պետք է նախանձախնդրություն ունենա հասկանալու համար, որ այդ օրը մեծ ցավի օր է, բայց դրան հաջորդելու է այլ օր, ուրախության օր, որտեղ տիրոջ հարության տոնը մեծագույն ուրախության տոն է։ Տիրոջ հարության տոնը մեզ համար մեր կյանքի նոր գույների ձեռքբերման օրն է, որովհետև մենք ապրում ենք այն գիտակցումով եւ այն կյանքով, որ մենք այս աշխարհում ապրում ենք, մահանում եւ գնում ենք, բայց տիրոջ հարությունը նորովի փոխարինեց մեր միտքը, ասելու համար, որ մենք ունենք փրկության հնարավորություն եւ այդ փրկությունը լինում է միայն տիրոջով։ Եվ սա է կարևոր խորհուրդը, որ դրված է եւ ինչու համար է, որ մենք շատ ուրախ մշտապես ասում ենք, որ Քրիստոս արյավի մեռելուց ավետիս ենք տալիս, որովհետեւ նոր գույն է ստանում մեր կյանքը, որովհետեւ նոր իրողության մեջ ենք տեսնում քրիստոնյական ընկալումը։ Ձեր համբարձում խնդրում եմ նաեւ հիշեցնենք Սուրբ Հարության Կիրակին եւ առհասարակ տաղավարտոներին, ննջեցյալներին այցելելը, գերեզմաններ այցելելը, արդյոք խրախուսելի եւ կարելի է առհասարակ, թե այնուամենայնիվ երկու շաբթի է պետք։ Երկու պարզաբան ասեմ, ուրեմն նախ շատ տարածված է մեր ժողովրդի մեջ, որ կան հին մահացածներ, նոր մահացածներ, որ մարդը նոր մահանում է, ուրեմն այդ հավքիտները զատկական չեն ներկվում, տարբեր մոտեցումներ կան մեր ժողովրդի կողմից, ամեն մեկը իր տոնախմբության մեջ է այսպես պատկերացնում հարության տոնը, բայց ձեզ ասեմ, ընդհանուր բոլորի համար հարության տոնը նույնն է, անկախ նրանից մենք ունենք հանգուցյալներ, չունենք հանգուցյալներ, առավել եւս եթե ունենք հանգուցյալներ, ուրեմն նաեւ այդ օրը իրենց համար էլ պետք է, այսինքն այդ ընտանիքի անդամները եւս պետք է գնան անպայմանորեն հարության տոնակատարություններին մասնակցելու, որտեվ հարության տոնը տոն է, հարության տոնախմբությունը մեռելոց հիշատակության հետ առնչություն չունի, պատահական չէ, որ մեր եկեղեցին ոչ թե այդ օրն է հանգուցյալների համար հատկացում կատարել, այլ հաջորդ օրը, եւ ինչու հենց տաղավար հաջորդ օրերին, որովհետեւ տաղավար տոների հաջորդ օրերին մենք գնում ենք մեր հանգուցյալներին տեղեկացնելու այն մեծագույն տոնի մասին, որի միջով մենք անցել ենք։ Եվ այստեղ ինքնա այսպես մոտեցումներով մենք չենք կարող առաջնորդվել, չենք կարող ասել, այ ես այսպես եմ պատկերացնում հարության տոնը կամ այս տոնը այսպես է, կամ առաջ գնում էին գերեզմանոց, հիմա ինչու չեն թողում գնանք,
թողելու եւ չթողելու հարց չէ, կա պարզապես կարգ եկեղեցական մոտեցումներ, հոգեվոր մոտեցումներ, որոնք սրբորեն պահել են պետք։ Անշուշտ ժամանակին այդ օրերը ոչ աշխատանքային օրեր էին գրանցված, եւ մենք կարողանում էինք, այսինքն երկու շաբթի օրերին, որը զատկի հաջորդ օրերն է, գնայինք մեր ննջեցյալների շիրիմներին, մեր աղոթքը բերելու, բայց ցավոք սրտի այսօր այդ հնարավորությունը չունեն, հատկապես այն բանից հետո, երբ մեծ ոչիր պատահեց մեր ժողովրդի հետ, ունեցանք բազմահազարանոց զոհեր, այդ թվում արիասիրտ մեր տղաները զոհվեցին, ցավում են, որ մենք չենք կարողանում գնալ իրենց շիրիմներին այդ օրը մեր աղոթքը բարձրացնել, եւ ստիպված շատ մարդիկ աշխատանքային, այսպես բնույթի ցերնելով, անհարմարությունների ցերնելով, ստիպված են լինում կիրակի օրերը ուրեմն եւ գնալ գերեզմանոց եւ գալ տոնակատարություն անել։ Կարծում եմ, սա անհարմարության տեսանկյունից ձևավորված հարց է, եւ ոչ թե այս հարցը ուրեմն շատ հավատքային կամ քրիստոնեական մոտեցումների հարց է։ Իսկ տոնական սեղաններ եւ զատկական ձվերը ներկել այնուամենայնիվ պետք է։ Անկախ նրանից այդ ընտանիքում նոր է մահացածը, թե մահացել է 6 ամիս առաջ, թե 1 տարի առաջ, թե 2 տարի առաջ, երիտասարդ է, տարիքով է, շատ երիտասարդ է, որքան մեծ է ողբը եւ սուքը, որքան մեծ է ցավի զգացողությունը, միևնույն է, այդ ձուն ներկվում է կարմիր գույնով, մենք նույնիսկ հրախուսում ենք, որ ներկեն հենց կարմիր գույնով։ Եվ ասեմ ձեզ նաեւ, շատ դեպքերում մեզ համար նկատելի է, որ այդ նույն մարդիկ, ովքեր որ հայտարարում են գերեզմանոցների եւ մնացած հարցերի հետ, իրանք ասում են, որ նոր է մահացածը, պետք է 45-ը չանենք օրինակի համար, մենք ասում ենք ոչ, դա կապ չունի, հարության տոնը հաջորդող մեռելոցը ոչ մի տեսակ, ուրեմն մահացած մարդկանց 40 օրը կամ 40-ի արարողությունը կտրում կամ չգիտեմ չեղարկում, այդպիսի բաներ տեղի չի ունենում։ 40-օրյա արարողությունը իր տեղում է, իր խորհրդի մեջ է, եւ մեռելոց հիշատակության օրը իր տեղում է, իր խորհրդի մեջ է։ Եվ քանի որ Տեր համբարձում մեր ազգը, մեր ժողովուրդը սիրում է իր տոնախմբությունները, այստեղ ունենք նաեւ ծիսակարգեր, որոնք հենց ժողովրդին են, այն չի թելադրում մեր եկեղեցին, եկեք վերադառնանք նորից ծաղկազարդին եւ հասկանանք եկեղեցու անցկացման կարգը եւ դրան գումարած այն գեղեցիկ եւ ընդունելի եկեղեցու կողմից ժողովրդական ծիսակարգերը, որպես այդպեսին, որոնք մենք ունենք եւ որոնք նաեւ գեղեցիկ են ու գրավում են ինչու ոչ այլ ազգի մարդկանց։ Տեսեք, ես ժամանակին, որ զորամասում էի ծառայում, ինձ հարցնում էին մեր զինվորականները, ասում էին, Տեր այդ ինչ մեր եկեղեցին անընդհատ ուրախությունների կերուխումի մեջ է, բան, ասում եմ, ինչու եք այդպես ասում, որովհետև ես միշտ տոների մասին իրենց ծանոցում էի, ներկայացնում էի, ասում եմ, դե ամեն օր մի տոն ունենք, ամեն ընթացքի համար մի տոն կա, եւ ես իրենց ասում էի, ոչ, սրանք այն տոները չեն, որ դուք պատկերացնում եք, որ անընդհատ ինչ-որ կերուխումների եւ զվարճանքների մեջ ենք։ Տոները բովանդակ իմաստով մեզ հոգեվոր ընկալումներ են տալիս։ Եվ եթե կա տոն, կա հիշատակություն, եւ այդ հիշատակությունները շուրջ ենք մենք հավաքվում, կարեւոր չի, որ մենք այդ օրը ինչ-որ տոնախմբության մեջ լինենք կամ չգիտեմ ուրախության մեջ լինենք կամ զվարճանքի մեջ լինենք, կարեւորը, որ մենք ընկալենք այդ բովանդակությունը։ Ուրեմն ծաղկազարդի տոնի օրը մատուցվում է Սուրբ Պատարագ, Սուրբ Պատարագի ընթացքում օրտնվում են ուրենու ոստերը, որոնք խորհրդանշում են, դե ուրենին անպտուղ, ուրեմն ծառը, եւ խորհրդանշում է անպտուղ հեթանոսներին, ովքեր որ գնալով դեպի Քրիստոս պտղաբերվեցին, եւ ուրեմն օրտնվելով դրանք բաժանվում է ժողովրդին։ Նաեւ ամենայն հայոց հայրապետի օրտնությամբ տարիներ առաջ այսօրը ուրախալի կերպով ուրեմն մանուկների օրտնության օր է հրճակվել, եւ այսօրը նաեւ հավաքվում են մեր երեխաները, մեր մանուկները, եւ քահանաները ամեն համայնքում օրտում են, հատուկ կարգով օրտում են այդ երեխաներին, եւ մաղթում են, որպեսզի նրանք ունենան երջանիկ առողջ մանկություն։ Եվ Տեր համբարձում այդ պսակները, որոնք գնում ենք մեր գլխներին դնում ենք այդ օրը, դրանք ինչ պետք է անել չորանալուց հետո, այս հարցը շատ տանջում է բոլորին։ Ուրեմն մեր ժողովրդը, էլի ինչպես ասացիք, սովորություններ, սովորությունների շուրջ մեկը նաեւ, որ իրենք տառն ընթառաջի տոնին
Haruki vrea bedumen e varmen, et psakni. Grete mectari hetos. Vă zgidec naic, ortnavat ziurakan ciurban vor mecuneg, oște ahpamanic netom, al mi teh porțumec posanel, et teh tarel drank. Cam vară lui masto, vor psi drank votitak cingenen, ce vnasven, zut et imastov. Carțumen vor, nemanzev uremen, hotanile, voșmi, spes, hântiș ci arăceasni, vor toșatele versumen, naib, e gherețim berum, da? Մենք ասում ենք պետք չի, եթե ունեք բակ կամ բակում որևէ տեղ կա, որտեղ կարող եք փոսանել, դրանք թաղել, թաղեք կամ վառեք, որպեսզի շների մարդկանց ոտքի տակ չընկնի, աղբամանում չհայտնվի և օրտնված բանը, այսպես ասած, չկեղտոտվի։ Ես այդպես եմ վարվում իմ միջայլոց, այգում դարձնում եմ իմ այգում ծառերի համար որպես թեկուզ այդպես, որովհետև յուրաքանչյուր եկեղեցական որևէ պարագա, որը որ անհրաժեշտ է արդեն ոչնչացնել դա, այդ ձևով է արվում, մենք ինչ ենք անում, ենթադրենք միայն դա չի, կան սրբապատկերներ, սրբանկարներ, որոնք վնասվում են, փչանում են, չեն կարող աղբաման իրենց նետել, ուրեմն նման կերպով ենք անում, կամ միտեղ թաղում են, կամ վառելու միջոցով փորձում ենք խոտանել դրանք։ Եվ մի հարց Ձեր ամբարձում շատ կրկին շրջանառվում է այս հարցը, պահքի շրջանում կան օրեր, գտնում են այդպես մարդիկ, որ կարելի է մեկ բաժակ գինի խմել և ձուկուտել։ Նաև այս ծաղկազարդին են ասում, որ կարելի է մի փոքր այդպեսի ճոխություն թույլ տալ։ Արդյոք դա ճիշտ է։ Տեսեք, մենք ծաղկազարդը մեզ համար այդ շրջանը չէ, որ մենք մտածենք, թե ձուկը, որը որ սառնարյուն կենդանի է համարվում, մեզ համար ոչ պահոս կերակոր կարող է լինել։ Դա մեր եկեղեցունը չէ։ Մենք այդպես չենք կարծում, չենք էլ մտածում, որ որևէ կերպ կարող է ձուկը չհանդիսանալ կենդանական ծագում ունեցող մթերք։ Ընդհակառակը մենք մտածում ենք, որ պահքը ինչպիսի խստություն որ ունեցել է, նույն խստությամբ պետք է շարունակել, մինչև որ հասնենք զատկի օրը, հարության տոնին, և այդ օրն է, որ կարող ենք չափավորության մեջ իհարկե մեզ թույլ տալ նաև գինի ըմպել, նաև մեր ընտանիքի անդամների հետ սեղան նստել, ավանդական կերպով նաև չամիչով, բրնձով, փլավ պատրաստել, ձուկ պատրաստել, դրանք բոլորը ուրեմն հատուկ են հարության տոնին։ Ծաղկազարդի տոնին չի խրախուսվում, նման միջոցառումներ չենք խրախուսում նաև այդ օրը, որպեսզի մարդիկ դուրս գան պահքից, որտեղ պահքը նույն խստությամբ շարունակվում է։ Ես ուղղակի տոնացության իմաստով ձեզ ասեցի պահքի որ շրջան է դա հասնում, որտեղ 40-որդական պահքը ավարտվում է, սկսվում է ավակ շաբաթը, որը ևս պահք է համարվում։ Այսինքն պահքը չի ընդհատվում ծաղկազարդով։ Մի տարբերության միայն, որ ուրեմն ամբողջ պահքի ընթացքում բոլոր պատարակները փակ վարագույրով են կատարվում, այսինքն խորանը փակ է լինում, բնական է մարդիկ հաղորդություն չեն կարող ստանալ, և միայն այդ օրն է, որ ծաղկազարդի օրն է, որ բաց պատարակի արվում և մարդիկ կարողանում են նաև հաղորդություն ստանալ։ Մեկ էլ կան փոքր առանձնահատկություններ, օրինակ տիառն ընթառաջը, եթե պահոց շրջանում է լինում կամ ավետման տոնը ապրիլի 7-ը, եթե էլի պահոց շրջանում է լինում, միայն այդ օրերին է, որ կարող է բաց պատարակ տեղ ունենալ, մնացած օրերին փակ է պատարակը և մարդկանց համար կրկնակի ուրախություն է, որ իրենք այդքան օրեր հետո հնարավորություն ունեն հաղորդություն ստանալու։ Շատ լավ Ձեր համբարձում, շնորհակալ ենք ձեզ, շատ կարևոր զրույցի համար, հոգևոր խորհուրդը տոնի մեզ տեղեկացնելու համար, գիտեք, երեխաները թող խաղան, որովհետև այդ խաղերը, այդ թեկուզ անգիտակից, բայց այդ գեղեցիկ արարողակարգերը, որ կան ժողովրդի մեջ, դրանք թող մնան երեխաներին, իսկ արդեն հասուն մարդիկ թող հասկանան առաջին հերթին բուն էությունը և հոգևոր խորհուրդն ու նշանակությունը խորքային բոլոր իմաստերով։ Իսկ այսօր այդ առիթը մեզ ընձեռվեց և մեր տաղավարում էր Ձեր համբարձում քահանա Դանիելյանը։ Ձեզ առողջություն, մնացեք բարյավ, խաղաղ, առողջ, մինչ հանդիպում, մենք ենք շնորհակալ։ Մնացեք մեզ հետ, մենք բարև երկիրն ենք, շարունակում ենք ժպտալ և շարունակել մեր ընթացքը, խնդրեմ։